Երբ գալիս է սեպտեմբերը, երբ գալիս է սեպտեմբերը թանկանում է կյանքը ու ոչ միայն արտարժույթի թանկացման ֆոնին, այլև հենց այնպես հայկական ձևով։ Չէ՞ որ արչևում նոր ուսումնական տարին է, յուրաքանչյուր ծնող պատրաստ է կաշվից դուրս գալ, որպեսզի տոնի վերածի իր երեխայի սեպտեմբերի 1-ը, բայց թե ինչ է արժենում այդ տոնը հենց ծնողին, դժվար չէ կանխատեսել։ Մի երեխայի 150,000 գումարա պետք, պայուսակով, շորերով, տետրերով, ամեն ինչով։ Դա նախորդ տալվա համեմատությամբ, եթե այսպես համեմատենք, թանկացում նկատել եք։ Իհարկե այո։ Դե իհարկե, տարբերություն կար։ Պայուսակներ էր, բաներ, թանկ էին։ Թանկացել են։ Պայուսակները, գրենական պիտույքները, բոլորն էլ թանկացել են։ Սեպտեմբերի 1-ը, դա տոն է։ Տոն է, բայց մեր քաղաքացիները, ծնողները չարչարանքի մեջ են ընկնում։ Եթե մենք համեմատենք միջին աշխատավարձը մեր երկրում եւ նկատի ունենանք, որ որպես կանոն 4 օկեանոց ընտանիքում մեկն է աշխատում, իսկ սպառողական Զամբյուղը ինչպիսին է, ես չեմ ուզում թվերով ցանրաբեռնել, այդ թվերը հայտնի են։ Նախորդ տարվա համեմատան պայման, ասում են, թանկացումը կա եւ դա պայմանավորված է առաջին հերթին կոնկրետ փոխարժեքի տատանումներով։ Ինչ վերաբերում է ասում եմ, մեծածախ շուկային այնտեղ թանկացումների գործոնը գրեթե բացառումա, որտեղ ստանդարտ միջակայքով են աշխատում, քիչ են մրցակիցները։ Իսկ ինչ վերաբերում է մանրածախին, արդեն մանրածախում գնում է տատանումների 30-ից մինչև 100% միջակայք։ Ազգային վիճակագրական ծառայությունը վերջին ամսում գնանկում էր արձանագրել, սակայն դա հիմնականում պայմանավորված է գյուղատնտեսության ոլորտում արձանագրած գնանկումով։ Ընդհանուր առմամբ պատկերի հուսադրողներից չէ հաշվի առնելով դոլարի և եվրոյի դիրքերի ամրապնդումը։ Այնուամենայնիվ, որոշակի լարվածություն, եթե անգամ այս պահի դրությամբ չկա, պայմանավորված համաշխարհային շուկայում և հատկապես օրինակ Ռուսաստանում տեղի ունեցող, որովհետև 1 եվրոն արդեն 80 ռուբլի է, 1 դոլարը մոտենում է 70 ռուբլի սահմանագծին, սա կառաջացնի որոշակի ներմուծվող ապրանքների գների թանկացում։ Երեք երեկոյան արդեն հենց Հայաստանում դժվարությամբ էին մարդիկ ձեռք բերել դոլար։ Որքան հավանական է ղազախական սցենարի կրկնությունը մեր երկրում, երբ մի գիշերում դոլարի փոխարժեքը թենգեի նկատմամբ բարձրացավ 30%-ով։ Սա արդեն նշանակում է, որ արվում են քայլեր, որոնք փորձում են կանխել բնակչության ձեռքում դոլարի հայտնվելու կամ արագայտ աժոտաժային պրոցեսը։ Դրա ֆոնին, այսինքն, դա եւս առաջացնում է բացասական սպասումներ եւ ցույց է տալիս, որ ինչպես ասած, թեկուզ իմ կանխատեսումները 2 օր առաջվա ամենայն հավանականությամբ իրականություն են դառնալու։ Չնայած դրա մասին ես ասել եմ շատ ավելի վաղ, սեպտեմբերը, նշելով որպես տոկոսադրույքների բարձրացման, այսինքն ժամանակահատված։ Տնտեսագետը նշում է, որ աշխարհի ճգնաժամերի գրեթե 60-ից 70% բաժին է ընկել հենց սեպտեմբեր ամսվան, և եթե մեր արտահանման ծավալով կարողանանք ունենալ դոլարային մուտք, մի քիչ ավելի թեթև կտանենք այդ շոկը։ Քրիստինե Սուքեսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։